Դատանի որոշումով մեզ ներկայացրեցին այդ խուզարկության հիմքերը, գրված էր, որ ես և Արիկ Այվազյանը հնարավոր այդ գաղտնալսումը իրականացնող ենք։ Եվս մի հետաքրքիր ձևակերպում կար դատանի որոշման մեջ, որտեղ նշված է, որ այդ գրասենյակը խիստ քողարկված վիճակում է գործում, մեզ մոտից արգրավել են համակարգիչներ, արգրավել են հիշողության կրիչներ և հեռախոսներ, ներառյալ նաև սովորական հեռախոս, որի վրա չկա հիշողության կրիչ և որով հնարավոր չէ, ուրեմն իրականացնել սովորական անգամ խոսակցության ձայնագրություն։ Խուզարկություն եղել է նաև Հայկ Այվազյանի տանը։ Խուզարկությունը եղել է իմ ծնողների տանը, որտեղ ես գրանցված եմ, սակայն չեմ բնակվում։ Ես ներկա չեմ եղել այդ պահին, որտեղ միաժամանակ է տեղի ունեցել խուզարկությունը գրասենյակում և իմ ծնողների տանը։ Ներկայացրել են դատարանի հիմնավորումը, ինչ հիմնավորմամբ է խուզարկությունը անում։ Այրս սկսել է կարդալ, սակայն երևի վատ տեսողության պատճառով խնդրել է, որ միջևեր չկարդա, այլ բանավոր ասեն ինչ են փնտրում, և փաստորեն ասել են, որ փնտրում ենք զենք, թմրանյութեր և գաղտնալսող սարքեր։ Տարօրինակ է, որ մեր տանը, ասենք, զենք ու թմրանյութ են ման գալիս, որովհետև ես երբևէ որևէ գործում, նույնիսկ ՎԿ ներգրավված չեմ եղել ոչ թմրանյութերի, ոչ էլ զենքի հետ կապված գործերում, հետևաբար զենք կամ թմրանյութ փնտրելը անիմաստ է, և ես կարծում եմ, պետք է որ փնտրեին այն, ինչ, այսպես ասած, այն ինչը վերաբերվում է քրեական գործի կոնկրետ բուն էությանը։ Խուզարկության հետևանքով այս պահիդրությամբ որոշակի առնում, այո, մեր աշխատանքները կասեցվել է, բայց դա միայն այս պահիդրությամբ։ Մենք կարող ենք արձանագրել, որ դա ամենայն հավանականությամբ կապված է մեր հասարակական գործունեության հետ, ինչու՞ չէ նաև մեր քաղաքական այն ընկալումների, որը մենք բազմիցս բարձրաձայնել ենք, շուրջ 5 տարի հասարակական դաշտում ենք բավականին ակտիվ գործունեություն ենք ծավալում, տեսականորեն չենք բացառում, այո, որ դա խոչընդոտ է այն մտքերը, այն գաղափարները և այն սկզբունքները, որը որ մենք դավանում ենք և տարածում ենք, խոչընդոտ է դրան։ Հակառակ դեպքում սա կարելի ասել կոնկրետ մեր կտրվածքով խայտառակ ձախողում է քնչական մարմինների կողմից, լինեն դա ոստիկանություն, թե հատուկ կարևորագույն գործերով քննիչները։ Ուղղակի կարող եմ ասել, որ ունենալով նաև այն տեղեկատվությունը, ըստ որի բարձր պաշտոնատար անձինք կարող են մարդկանց մի երկորով փակել և ուզածը ցուցմունքը կորզել, իսկ դրա մասին հավանաբար բոլորդ գիտեք ով է ասել, մի գուցե իրենք մտածում են, որ իրենց այդ պրակտիկան մարդկանց վրա ֆիզիկական և հոգեբանական բռնություն կիրառելուց հետո այդ մարդիկ իրենց ուզած ցուցմունքը մի գուցե և տան։ Մեր դեպքում դա չի լինելու, որտև մենք շատ վճռական ենք և գիտենք ինչ ենք անում։ Մենք ասում ենք, այո, բայց այո, Սորոսի հիմնադրամը ցանկացած երկրու իր ցանցը ստեղծելուց մեկ խնդիր ունի, այդ երկրում իր ձեռքը վերցնել կառավարման ամբողջ լծակները հասարակական սեկտորի հետ միասին։ Այդ նույն հիմնադրամն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համար, դուք հասցեք բացահայտումներ, հիմա մենք բացահայտում ենք, Հայաստանի Հանրապետության նախկին և ներկա կառավարության համար որոշում հայեցակարգերը և ստրատեգիան, ամբողջ ռազմավարությունը բոլոր ճյուղերի համար տրվում է այդ հիմնադրամի կողմից։ Դուք կարող եք ստուգել, որ այս վերջերս նույն հիմնադրամի և անդամ մի շարք կազմակերպությունների ստորագրությամբ կառավարությունը ուղարկվել է Հայաստան-Եվրամիության հետ կապված ճանապարհային քարտեզ, որով առաջարկվում է, խորհուրդ է տրվում, թե ինչպես Հայաստանը Եվրամիության հետ համագործակցի բոլոր ոլորտներում, և իրավական դաշտում, և մարդու իրավունքների պաշտպանության դաշտում, և կրթության ոլորտում, և մշակույթի ոլորտում, բոլոր փաստաթղթերը մշակվում են բաց հասարակության հիմնադրամ, ոչ Հայաստան, այսինքն Սորոսի ֆոնդից, և մենք վստահաբար ասում ենք, դա փոխանցվում է Հայաստանի, այդ հայեցակարգերը տրվում են մեր կառավարությանը հանձնարարականի տեսքով,
Եվ այդ հայեցակարգերից հետո կառավարությունը իբր մշակում է համապատասխան ուրեմն փաստաթղթեր, որոնք ուղղորդվում են տարբեր ոլորտներ։ Հայաստանի Հանրապետությունը շատ ոլորտներ գտնում է արտաքին կառավարման ներքո։ Դրա մասին մենք բազմիցս ասել ենք եւ կրկնում ենք։ Օրենքները, բոլոր ռազմավարական օրենքները տրվում են դրսից այլ լեզուներով, թարգմանվում են Հայաստանում։ Այսինքն գալիս է օրենքը դրսից, այստեղ ընդհանրապես թարգմանում են եւ այդ թարգմանած օրենքը ներկայացվում է որպես կառավարության կողմից մշակած օրենք։ Այն հիմնավորումը, որ դատարանի որոշման մեջ գրված էր, ասում եմ, ցիծաղ եւ հիմա ժպիտ բառն է այդպես մոդա դարձել, մենք ժպտալով ենք այդ ամեն ինչին նայում, այո, ուղղակի ցավում եմ, որ ինչ որ ժամանակ հետո, երբ որ փաստական ապացուցվելու է, որ Հայկ Նահապետյանը եւ Հայկ Այվազյանը որևիցե կապ չունեն այդ գաղտնի ձայնագրության հետ եւ իրականացնելու հետ, ապա հետաքրքիր է, նա ով հանձնարարական է տվել, նյութեր է պատրաստել եւ քնչական ծառայության պետը եւ ոստիկանության համապատասխան վարչության պետը իրենց ինչ վիճակում կարող ազգան, չէ՞ որ նման բականին աղմկահարույց գործի վերաբերյալ փաստոն իրենք հայտնաբերել են երկու անձի, որոնք հնարավոր է կատարած լինեն այդ ձայնագրությունը։ Կարծում եմ, սա առաջին հերթին խոսելու է նրանց ոչ պրոֆեսիոնալիզմի մասին։